Հումոր և երգի ցանկ Ռոմեոյի և Ջուլիետի նորագույն պատմությունները Ռոմեոն շատ էր սիրում Ջուլիետին և ամեն օր նամակ էր գրում նրան։ Իսկ Ջուլիետը պատրում էր դրանք։ Բայց Ռոմեոն շարունակում էր գրել, որովհետև շատ թուղթ ուներ։ Երբ մի անգամ Ռոմեոն և Ջուլիետը համբուրվում էին, Ջուլիետը մրսեց հիվանդացավ։ Ռոմեոն տարավ նրան բժշկի մոտ ու խնդրեց տեղ տալ նրան։ Հետո մի պահ մտածեց ու ասաց. «Դե լավ, որ այդպես է միանգամից աբորտել արեք»։ Բժիշկը շատ էր սիրում աբորտ անել։ Մի օր էլ նա տեսավ հղի Ջուլիետին ու որոշեց աբորտ անել։ Բայց երեխան, միևնույն է, ծնվեց։ Բժիշկը երկար նայեց նորածնի դեմքին ու ասաց. «Նրա անունը Շեքսպիր դրեք»։ Ռոմեոն շատ էր սիրում սերենադներ երգել Ջուլիետի համար։ Բայց Ջուլիետը, միևնույն է, ոչինչ չէր հասկանում։ Նա խուլ էր։ Ռոմեոյի գլուխը ցավում էր։ Նա գնաց բժշկի մոտ ու ասաց. «Գլուխս ցավում է»։ Նա սիրահարված է, հասկացավ բժիշկը ու գլխացավի դեղ տվեց։ Գլխացավն անցավ, սերն էլ հետը։ Ջուլիետը գեղեցիկ ժպիտ ուներ։ Ռոմեոն շատ էր սիրում, երբ նա ծիծաղում էր և դրա համար էլ անընդհատ խուտուտ էր տալիս նրան։ Իսկ Ջուլիետը անընդհատ հրհրում էր։ Մի օր էլ այնքան հրհրաց, որ տակն արեց։ Ռոմեոն զզվեց ու մեկ ամիս չէր գալիս նրա մոտ։ Իսկ Ջուլիետը շարունակում էր հրհրալ, բայց արդեն առանց խուտուտի։ Մի օր Ռոմեոյի ու Ջուլիետի հարաբերությունները սառեցին։ Ռոմեոն լացելով եկավ բժշկի մոտ ու ասաց. «Ջուլիետը էլ ինձ չի սիրում»։ «Թքած», ասաց բժիշկը։ Ռոմեոն ամեն օր որսի էր գնում։ Ամեն անգամ գնալուց առաջ Ջուլիետը համբուրում էր նրան, և որսը հաջող էր լինում։ Մի օր Ջուլիետը մոռացավ համբուրել, և որս չեղավ։ Ռոմեոն ջղայնացած տուն եկավ, ապտակեց Ջուլիետին ու ասաց. «Չի կարելի հույս դնել կանանց վրա»։ Դրանից հետո որսի գնալիս Ռոմեոն էր համբուրում Ջուլիետին։ Ռոմեոն ու Ջուլիետը նստած էին այգում։ «Ես քեզ սիրում եմ, Ջուլիետ», ասաց Ռոմեոն։ «Ես էլ», պատասխանեց Ջուլիետը։ Ռոմեոն նեղացավ ու փախավ։ Նա չէր սիրում եսասերներին։ Ռոմեոն այնքան էր սիրում Ջուլիետին, որ սիրուց կակազում էր։ Ջուլիետն էլ էր սիրում Ռոմեոին ու նույնպես կակազում։ Նրանց տղան Շեքսպիրն էլ էր կակազում։ Մի օր նրանք երեքով գնացին բժշկին հյուր ու սկսեցին կակազել։ «Դա նորմալ է», ասաց բժիշկը։ Ռոմեոն ամեն օր ծաղիկներ էր ուղարկում Ջուլիետին։ Ջուլիետը շատ էր ուրախանում, բայց ցույց չէր տալիս։ Իսկ Ռոմեոն միևնույն է շարունակում էր ուղարկել, բայց ցույց չէր տալիս, որ ինքն է ուղարկում։ Նրանց սերը գաղտնի էր։ Ռոմեոն ամեն օր գնում էր աշխատանքի։ Ջուլիետը ամեն օր գնում էր շուկա։ Շեքսպիրը ամեն օր գնում էր դպրոց։ Նրանք բոլորը միշտ գնում էին ինչ-որ տեղ։ Իսկ բժիշկը ոչ մի տեղ չէր գնում։ Նա գիտեր, որ միևնույն է, նրանք բոլորն էլ իր մոտ են գալու։ Այդպես էլ եղավ։ Նրանք եկան, բայց բժիշկը տանը չէր։ Երբ Շեքսպիրը մեծացավ ու դարձավ գրող, խնդրեց հորը պատմել իր սիրո պատմությունը։ Ռոմեոն պատմեց։ Իսկ Շեքսպիրը գիրք գրեց դրա մասին։ Գիրքը վերնագրեց «Ռոմեո Ջուլիետ»։ Ռոմեոն և Ջուլիետը կարդում էին այն, արտասվում ու ասում. «Այո, այս ամենը ճշմարիտ է»։ Իսկ բժիշկը կարդում էր ու ծիծաղում։ Տեսանյութը պատրաստված է արհեստական բանականության հայերեն լեզվի սինթեզի կիրառմամբ։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։